իրեն ժողովի խորհրդի նիստին անդրադառնան, որովհետև այսպես շատ լուրեր տարածվեցին, որ հատկապես Երևան նիստը բավական լարված մթնոլորտում է անցել, որովհետև ընդդիմությունն այլ տեսակետ է ունեցել կապված միջխորհրդարանական պատվիրակությունների ձևավորման, իշխանությունն այլ տեսակետ։ Սակայն ամեն դեպքում վերջում ավարտվեց այնպես, որ իշխանության տեսակետն ընդունվեց, հաշվի առնելով այն հանգամանքն, իհարկե, որ իշխանությունը շատ մեծ քվեներ ուներ ազգային ժողովի խորհրդում, ամեն դեպքում ձեր տեսակետը այն ինչ որ ստացված արդյունքի վերաբերյալ։ Գիտեք, մենք պնդում էինք, որ պատվիրակությունները չեն կարող կազմվել այնպես, որ մենք ներկայացված չլինենք որևէ պատվիրակության կազմում, սա մեկ սկզբունք, եւ երկրորդը, որ այդ հանրապետականի ժամանակվանից եկած թևավոր խոսքերը չհասվեն եւ դրա հիման վրա չձևավորվեն։ Այսինքն մենք շատ ենք, պետքա մենք շատ լինենք, ժողովուրդը մեզ շատ ձայնատվել, պետքա մենք շատ տեղեր վերցնենք, այս ձևակերպումները մեզ համար անընդունելի էին։ Եվ պատկերացրեք, օրինակ մի օրինակ բերեմ, մի պատվիրակություն, որը 10 անդամից է բաղկացած, 7-ը իշխանությունից էին, 2-ը ՀԿ, 1-ը լուսավոր։ Այսինքն կարելի է, չէ՞, օրինակ մեկ տեղ, երկու տեղ դորից ավելացնել ընդդիմադիր ֆրակցիաներին։ Եվ սրանք վատ օրինակներ են, բնականաբար, եւ նաեւ մյուս վատ օրինակ ասեմ, որ բոլոր պատվիրակությունների ղեկավարները իշխանությունից եղան։ Մեզ համար անընդունելի էր այս մոտեցումը, որտեղ սա մեզ հիշեցնում է այն ժամանակները, երբ որ մենք հանրապետականի դեմ էինք այստեղ կրիվ տալիս, եւ բնականաբար դրա պատճառով դեմ քվեարկեցինք պատվիրակությունների ձևորման այդ անարդար կարգին։ Իրենք ասում են, որ մենք պատրաստ ենք զիջումների նաև քվոտայի ժամանակացում, սակայն կոնսենսուս չեղավ, այսինքն ընդդիմությունը չէ, մենք տարբերակներ էինք առաջարկել եւ համամասնության, ռոտացիոն կարգով, հասկանում եմ, սակայն կոնսենսուս չեղավ։ Իրենք ըստ Լիլիթ Մակոնցի նաև առաջարկում են, որ ընդդիմությունից ներկայացուցիչ լինի ամեն դեպքում բոլոր պատվիրակություններում, սակայն համաձայնություն չի եղել։ Տեսեք, իրենք ասում էին մեկական տեղ երկու պատվիրակություններում ձեզ զիջենք, բայց կոնսենսուս պետք է լինի, կողմ քվեարկեք։ Սա այն դեպքում է, որ ամբողջ պատվիրակությունների ձևավորման ընթացակարգին, այդ սկզբունքներին մենք դեմ ենք։ Այսինքն ինչ անշանակում, մեզ մի հատ տեղ ավել տվեք, մենք կողմ քվեարկենք։ Այսինքն մենք տեղով պետք է կոնսենսուսի գանք, կողմ քվեարկենք։ Ես էլ ասացի, որ մեզ պետք չի լավություններ անել քվեարկության դիմաց, մենք դեմ ենք։ Այս կարգին դեմ ենք նման ձևով ձևավորելու։ Եվ դրա համար դեմ քվեարկեցինք, իրենք էլ այդ միտեղն էլ չտվեցին։ Այսինքն իրենք ասում են, ՆԱՏՕ-ում լինի եւ Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը, նաեւ Սևծովյանում եւ Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը, այդպես լավություն անեն, բայց դուք պայմանով, որ մենք կողմ քվեարկենք այն բոլոր անարդար ձևավորված պատվիրակություններին, որը որ ոչ ՆԱՏՕ-ն է, ոչ էլ Սևծովյանն է, օրինակ ՀԱՊԿ-ին, ԱՊՀ-ին, Հայաստան-Եվրոմիություն խորհրդարանական կոմիտեին եւ մյուսներին։ Այսինքն մենք համաձայն չենք բոլորին, բայց այս երկու տեղը ձեզ զիջենք, բայց դուք անպայման կողմ քվեարկեք։ Ես ասացի ոչ, դեմ քվեարկեցինք եւ չեղավ այդ կոնսենսուսը։